Վերջին շրջանում լրագրողներն իրենց աշխատանքը սկսել են ֆետիշացնել Երևանի ավականու ընտրություններում հետևելով լրագրողների աշխատանքը եզրակացրել է Հայաստանի Հանրապետական խմբակցության ղեկավար Գալուս Սահակյանը։ Որ լրագրողը իր համար այսպես ոնց որ թե ձևավորել է մի բան, որ ինքը լրիվ անձեռնը մխելի է եւ հասարակության յուրաքանչյուր անդամ պիտի շատ նուրբ եւ զգուշ վերաբերվի։ Պարոն Սահակյանը չի երկում, որ երեք լրագրողներին վիրավորել են ոմանց նկատմամբ նաև բռնություն իրականացրել։ Նա կարծում է, որ այդ երիտասարդները քաղաքական գործիչներ չեն, որ լրագրողի հետ շփվելու կանոններին տիրապետ են։ Սովորական գործի ներկայացուցիչներ են եւ մենք նրանց ուզում ենք միանգամից այսպես միջավայրը ստեղծել, որ եթե լրագրողը գալիս է, պիտի կարողանաս շատ գրագետ ձևով պատասխանես լրագրողին։ Տա աստված, որ այդ բարեկրթությանը հասնենք։ Ի տարբերություն Գալուս Սահակյանի, հայ հեղափոխական դաշնակցության պատգամավոր Արտվիկ Մինասյանը բացատրություն չունի Հայաստանի Հանրապետական կուսակցության վստահված անձինք ներկայացած երիտասարդների վարքի վերաբերյալ, որոնք երեք խոչընդոտել եւ վիրավորել են լրագրողներին։ Թե թաղային խուժանը, թե ընտրությունների գործընթացում քրեական տարերի, ընդ որում անգամ լուրջ քրեական էլ չէ, խուժանային քրեական տարերի մասնակցությունը ազդում է եւ ճնշումը գործադրվում է անկախ լրատվամիջոցների վրա եւս։ Եվ սա հենց այն գաղջ մթնոլորտի դրսևորումն է, որի մասին թեև խոսում է նախագահը, բայց այդպես էլ իրական քայլեր չեն կատարվում։ Մարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Էլինար Վարդանյանի համոզմամբ երեք տեղի ունեցած Երևանի ավականո ընտրությունների որակի մասին առաջին հերթին վկայում է հենց լրագրողների նկատմամբ թաղային քրեական տարերի անպարկեշտ վերաբերմունքը։ Եթե համապատասխան վերաբերմունք չկա լրագրողի նկատմամբ, իսկ դա նշանակում է, որ հավանաբար ինչ-որ թաքցնելու բաներ կան։ Նարինե Հովսեփյան, IPF.